Ոչ մեկին վրա չի ազդում, որ ինձ հարուն 20 հազար ֆաքսի երեխայանց է կոտորվում. Ոչ ադամ չկա, այնտեղից ոչ հաց բերեն, այստեղից ոչ հաց տանեն, նրա որ հիմա ծղերքին ինչի համար ես ու մեկ ինչի վրա ես ծաղում. Դրանք ես սա բուխում ասում եմ. Դու գիտեք, որ թուրքը նստել է լաջնում ու առեսոր մինչև հիմա Վոլկովը ձեր Նիկոլից լավ հայա. Այսօր նայա քելլա տալի, որ ձեր ազգականց ազգակիցներին կարողանան հաց հասցնել։ Մարտակերտ Ստեփանակերտ ճանապարհն էլ փակելու չեն ցողում ոչ մի ձերի մարտակերտ հաց հասցնի։ Իսկ դուք կանգնածի ծաղում եք, հետաքրքիր է ինչու վրա եք ժպտում։ Եկել եք ում դեմ, ինչ եք անելու։ Ինչ եք անելու, եկել եք կատած դեմ, հա։ Եկել եք ծովածների մերերի դեմ։ Էլի որ նորից հաշտակ հափողոցներով։ Ու այդ հացը դուք պետք է տանեք ձեր երեխուն, ինչ ասեք։ Ասեք այդ աշխատավարձ ինչի համար եմ ստանում։ Ինչի համար է այդ աշխատավարձ այդ հացը, որ դու ուտում ես տղա ջան։ Գիտես այդ ինչ հաց է։ Այդ այն հացն է, որ ես զոհված քեզ պահելու համար զոհված մորը ասֆալտով քաշեի Իտալիայի դրա դիմաց Նիկոլին պարգևա վճարը տվել։ Ես էլ բերել եմ, որ դու քո համար կոստյում շալվար առնես։ Տղերք, ամոթ հա, ամոթ հա երեխեք ջան, մենք ձեր դեմ բան չունենք, դուք էլ եք մեր ազգի մի մասը։ Նայեք, նայեք ծնողների աչքերի, նայեք, ուշադիր նայեք, ու նոր կայնեքը տվումն եք դոշ տալի, նայեք, շատ ուշադիր նայեք։ Մինչև երբ ասա շարունակում ես, ես խայտառակություն ինքը ձեզ անով ամենակնդրեմ, որ պահին որ ոստիկանությունը բացարձակ ասում եմ, կարաք հենց դրա համար համարեք, որ ես ձեր Նիկոլի թշնամին եմ ու հենց այստեղ գնդակը արի, դուք դրան էլ եք ընդունականում պարգևա վճարի, որ պահին որ ոստիկանությունը, ազգային անվտանգությունը քաշվի մի կողմ Նիկոլը ոգերից ափախնելու համար, երկու րոպե էլ չի կամենում, հերիքա, հերիքա երեխեք ջան, սա այլևս աթոռակը ռիվ չի, սա գոյի պատերազմա, երևանցիներ չկասեք հանգած, որ եթե այսօր թուրքը Արցախը մտեն, Արցախը տակ հանգիստ Երևանում ապրելու ենք չի լինելու դա, թուրքը կանգ չի առնելու։ Այսօր նստած Զանգեզուրա ուզում, այսօր նստած Զանգեզուրի կռիվը արդեն անում, համարում Արցախի հարցը լուծված, արդեն անցել է Զանգեզուրն ա ուզում, ու դուք կարծում եք Երևանում խաղաղ կարալու եք, ապրեք, ձեզ թվում ա դուք կարալու եք սենց Նիկոլ պահելով, բուն պահեք, տղեր կամոտ ա ոչ մեկից մեջ տղամարկային հասիմ չկարա, ոչ, ոչ, կտանիք են արդեն հելել, որ ձեր երեխեքի վաղան մտագությունը ապահովեն, ինչքան ա լինելու սա, հասկացեք, PR չի, տղեր ջան, սա PR չի, ժողովուրդ, սա PR չի, այդ որ անտարբեր նայում եք, ասում եք, հա ինչ ա լինելու, ոչ մի բան չի լինելու, ինչ խաղաղություն, ինչ խաղաղություն, ձեր ասած խաղաղությունը ծառ այսօր 800 երեխայա զոհվել, խաբարեք, գոնե միտեղ ցուցակ կա, օր-օրի վրա ամեն օր մի հատ զոհա լինում, ամեն օր սահման պահող տղերք աչքերի մոտ չեք նայում, ես ուզում եմ այստեղ կանգնած տղերքին ասեմ, տղերք սահմանից ինչ թող տղերքի աչքերի մոտ չեք նայում, ուրախ եք տղայը, ուրախ, ուզում եմ հասկանամ, չէ, կան, կան մեջները, կան, կան տղերք, ես իրանց հետ խոսում եմ, ես իրանց հետ շփվում եմ, գիտեմ կան, բայց ինչ, հետո, հետո, մտածում եք, որ ինչ աշխատանքն եք կորցնելու, իսկ որ հայրենիք եք կորցնում, դրա մասին չեք մտածում, որ երկիր եք կորցնելու, դրա մասին չեք մտածում, հետո, բա, հետո, ինչքան եք ես թուրքը պահելու աթոռին, մարդը բացարձակ ասում ա, չի ենթակցնում, ասում ա, որ եթե երբ ինձ ասում են, ձեզանից ցանկացածը հիմա եթե ինձ ասի, թուրք ես ինձ պակլնեմ հենց ստեղ, եթե կարողանամ, գոնե մի հատ ֆակտոր բերեք, որ ես ինչ-որ թուրքական որևէ քայլ կարող եմ անել կամ արել եմ, մարդը բացարձակ ասում ա, որ ինձ ասում են, թուրք ես, չեմ վիրավորվում, մարդը ասում ա, Ադրբեջանը, Թուրքիան և Հայաստանը պետք են իրան, հետաքրքիրան Նիկոլին չով են պետք, գիտեմ որ դու ինձ գիտես, Աննայով, Աննայով, չով են պետք, ինչ անտեղ, Աննայով են պետք, Նիկոլի համար անտանել մի բան չի, Աննայով, իրա Աննայով պետք են իրան, ժողովուրդ երեքա, բոլա արդեն, համբերությունն էլ վերջ ունի, համբերությունն էլ վերջ ունի,
ուտելու վերջում դու գիտեք ես սաղ գիշեր ինչ վիճակա եղել Արցախում դու գիտեք որ կամավորական ջոկատներ են արդեն այդտեղ կազմում որ կարինան իրանք իրանց հետ խնքին գոնե պահեն դու խիղճ ունեք թե մենակ սպամոքս էիք վերածվել դու ձեր ժողովուրդը իր հարկից աշխատավարձ տալի նիկոլը չի ձեզ աշխատավարձ տալի հասկացեք ձեզ այն ժողովուրդն է տալի իր հարկերի աշխատավարձ